7-րդ օրն է Մայրաքաղաքում թափեն հավաքում բողոքի ու անհնազանդության գործողությունները ի պաշտպանություն Արցախի ու Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Երևանում վաղ առավոտից ոստիկանները զանգվածային ձերբակալությունների են անցել։ Ժամը 9-ի դրությամբ 56 մարդու են բերման ենթարկել տարբեր փողոցներից։ Սա ներքին գործերի նախարարության հրապարակած տվյալն է։ Առավոտյան ցուցարարները փակել են Արշակունյաց պողոտան, Կոմիտաս, Վաղարշյան, Խաչմերու, Գաղաբովյան փողոցը։ Մայր Հայաստան շարժման համակարգող Անդրանիկ Թևանյանը դասադուլի կոչով շրջայց է սկսել Երևանի բուհերում, բայց Պոլիտեխնիկի բակում ելույթ ունենալու պահին նրան էլ են բերման ենթարկել։ Համարդ